Դերասանուհի Մարջան Ավետիսյանը 40 տարեկան է։ Նա լուսանկարեր հարաբերակել, որից բարձր դառնում, որ դերասանուհին բավականին փոխվել է։ Նրա արտաքին տեսքից երևում է, որ նա մի փոքր ավելի մեծ է երևում իր իրական տարիքից։ Նշենք նաև, որ Մարջանը ծանր է տանում իր տարիքը, նա ծննդյան օրը լուսանկարեր հարաբերակել և այնպիսի էմոջիներ էր օգտագործել, որ տպավորություն է թողնում, որ իր տարիքից նա վախենում է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Բյութի սրահ, իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի, խորհրդատվությունն անվճար է։